Ագելի գործընկերներ, այս հարցը ներկայացնելիս շատ կարևոր է նախապատմությունից սկսել։ Իհարկե Էկոնոմիկայի նախարարությունը շատ է կարևորում պետության մասնավոր երկխոսությունը եւ այդ երկխոսության շրջանակներում ես հանդիպում ունեցել Մանթաշև բիզնես ակումբի ներկայացիչների հետ որոշ ժամանակ առաջ, որոնցից մեկը Վոլտերմեն դրամապանակի հիմնադիր Ազատ Թոմասյանը հարց բարձրացրեց, որ իր դրամապանակների արտահանման մակսատուրքը այնքան բարձր է, որ իրենք ստիպված են իրենց բիզնեսը հանել Հայաստանից։ Մենք ուսումնասիրեցինք եւ տեսանք, որ սա լուրջ խոչընդոտ է փոքր միջին ձեռնարկությունների համար արտահանում իրականացնելիս։ Եվ պետական տուրքի մասին օրենքում փոփոխություններ ենք առաջարկում, որի համաձայն մինչև 1 միլիոն դրամի ապրանքների արտահանումը մաքսատուրքից ազատվի։ Սա պետության վրա նստել է ընդամենը 100 միլիոն դրամ տարեկան, բայց մենք կարծում ենք, որ իր տնտեսական էֆեկտը շատ-շատ մեծ, ինչպես օրինակ եղավ, երբ մենք գինու արտահանման վճարը հանեցինք, երբ դեպի Եվրոպա գինու արտահանման համար VIMEX սերտիֆիկատի համար անհրաժեշտ էր վճարել 35,000 դրամ, եւ այդ վճարը հանելուց հետո 2021 թվականին մոտավորապես 50%-ով աճեց գինու արտահանումը դեպի Եվրոպա։ Կարծում ենք, որ սա շատ լուրջ խթան կհանդիսանա փոքր միջին ձեռնարկություններին անկաշկանդ արտահանում անելու համար։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Քերոբյան, այնտեղ ուղղակի մենք ձեր